Այս իրադարձությանը ալաթումանցիները սպասել են գրեթե 1 դար։ Նոյեմբերի 23-ին Վիրահայոց թեմի առաջնորդ Տեր Վազգեն եպիսկոպոս Միրզախանյանը վերահոծել է ալաթուման գյուղի Սուրբ Երրորդություն եկեղեցին և եկեղեցու բակում կանգնեցված խաչքարը։ Սուրբ Երրորդությունը կառուցվել է 1830-ականներին, 1899-ի դեկտեմբերի 19-ի երկրաշարժից զգալի տուժել է։ Աղոթատունը վերանորոգվել և տարածքը բարեկարգվել է ծնունդով ջավախցի ռուսաստանաբնակ Ալիկ Մակարյանի բարերարությամբ։ Թեմակալ առաջնորդը շնորհավորել է ուխտավորներին աղոթատան բացման առիթով ու փոխանցել ամենայն հայոց կաթողիկոս Գարեգին II-ի հայրապետական օրհնությունն ու բարեմաղթանքը։ Այսօր կան մարդիկ, ովքեր փնտրում են Աստծուն և այդ ճանապարհին, գալիս ու խոնարհվում են Աստծո տաճարի առաջ։ Այս գողտրիկ անկյունում ապրում է մի ժողովուրդ, որը քրտնաջան աշխատանքով վաստակում է իր հանապազորյա հացը և այսքան ամուր կապված է իր եկեղեցուն, նշել է Վազգեն Սրբազանը։ Բարերարին փոխանցվել է օրհնության գիր և Աստվածաշունչ մատյան։ Վիկտորիա Կարապետյան, Եկեղեցական կյանք։